Բաս միցս, բարձրաձայնված, 6 տարի իրավական բոլոր ազգաներով տանջված, ժամանակ կորցրած, փողը կորցրած, հոգեպես տանջված, առողջությունը կորցրած, տուժված բնակիչներ։ Մենք կառուցապատով ընկերությանը գրվել ենք բնակարաններ, կառուցապատողներին օլիգարխները, կառավարության անդամներից մասնակիցները տվել են տոկոսով, վճռի մեջ բացարձակ վճռը պետք է բերեմ, դուք տեսնեք, 5%-ով 300 000 դոլար տվել են, դիմացը վերցրել են մեր բնակարանները, 120 բնակարանից 93-ը վճարել է Արտաշես Մելիքյանը, որը Արսեն Ավաքյանի դրածոնա ՊԱԿ-ի պատգամավոր ա եղել, հիմա չգիտեմ ինչ օլիգարխա, ինչա չեմ անում, այս բազմաբնակարան շենքում 27 բնակիչներ տուժվել են, մենք ինչ մեղավոր ենք, որ օրենքը մենք չենք լրիվ բացահայտ, տուժված բնակիչները չեն իմացել, որը որից հետո այսօր հարցի լուծում չեն տալի մեր վերադասմ արմիները, պետության առաջին դեմքերը ինչ են մտածում, այս բնակությունը ինչեր, երբ պետք է գնական, երբ պետք է լուծում տան, առաջի այցանի դատը 5 տարի լուծելուց հետո բողոքարկեցինք գերագույնի ազնագազմի անդամների առաջարկով վերաքնիչ դատարան, վերաքնիչ դատարանների 2-3 ամիս տանել բերելուց հետո արտատպեց նույնությամբ առաջի աճանի վճիրը թողնելով անփոփոխ, մենք բողոքարկեցինք վճռաբեկ դատարան, վճռաբեկ դատարանը անգամ ակնարկ չարեց, երևի մի թարգիչ չշարժեց, իմանալով այս ժողովրդի պահանջը, բողոքը, ինչ ումը դիմենք մենք, ումը դիմենք, արդարդատության նախարարություն դիմել են, ամեն տեղ դիմել ենք, ոչ մի տեղ մեզ չեն արձագանքում, մենք փողերը այսինքն թալանել են, իրանք հովանավորում են վաշխառուներին, նրանց սատարում են, որ բնակությունը այսպես թափառական մնա, այստեղ մնացել են ասենք շատ քիչ բնակություն, որոնք իսկապես բողոքում են արդարան, նրանց բողոքը պետք է հարցին ուծում տալ, բավական է գերագույն հրամանատարը, երկրի առաջի դեմքը, կանչի այդ օլիգարխներին, ասի ինչքան կերել եք, ինչքան տրզել է ձեր 93 բնակարան վաճառել, չգիտեմ 45 քանի դոլարով, այդ 27 բնակիչների գումարները արդար կրտինքով ունեն այս շենքում դրված, նրանց գումարները հաշվարկեն, իրանց բնակարան, իրանց տուժերը հատություն տան, արդար լուծում տան, այդ ամեն պահանջը։